Ինչ կասեք, գիտեք, ասեք, ինչ հանգամանքներ։ Եկեք մի բան ասեմ, ինձ մի տվեք հարցեր, որոնք որ ես չեմ կարա ձեզ պատասխանեմ, որտեղ որը չեմ տիրապետում։ Դուք ասում եք, դուք ինչ եք եկել, ես ասում եմ, ես եկել եմ իմ ընկերոջս, ես ընկել եմ իմ ընկերոջս աջակցելու, որտեղ հավատում եմ, որ ինքը մեղավոր չէ, այդքան բան։